Աճարիս մտավարի սամարդուլ սուպրոսիս մուադգիլիս թանամդելուբազը ծոտախնիսցին միրիան թոպուրիա դա ինիշնան սակադրոցրուլ էպս, էրտիան նացիոնալուր մոծրավ բաշի ագրիտիկ եմ են, մատի ինպորմացիտ թոպուրիա իմ Ոտեպ սակադրո գադացղոտելը բա շետցոլոս դա սամմարդուելոս ու պրոսիս մուադգիլիս պոզիցիազը ադգիլո բրևի գվալեպիցիորի կադրի դանիշնոս։ Շինեգան սակմետա սամինիստրոս պոզիցիազ չույն անդրոմ դեվելո դեպիտ։ Բատոն թենգիս գունավաս չավուտես ծեսասոլի առաղիտա նարկոտիկիր իշեմդակաց դահակավեսիքի։ Սամցուխարյուա իս, ռոմ ասետի դանաշավուլ ապրիվի ծարսուլիս կոնե պոլիցի էլ էբի, ասետ մաղալ թանանդեղ վեզ է ինիշնեբիան, իկզավնեբիան չու